Նախ շնորհակալություն ենք հայտնում ձեր համբերատարության համար, այսքան երկար սպասելու համար։ Ցանկանում եմ որոշակի պարզաբանում ներկայացնել, թե ինչի հնարավոր չեղավ ձեր մուտքը նիստերի դահլիճ, որտեղ համապատասխան Հայաստանի Հանրապետության դատավորների ընդհանուր ժողովի գործնեության կարգի, դատավորների ընդհանուր ժողովին կարող են մասնակցել միայն Հայաստանի Հանրապետության դատավորները, քանի դեռ ժողովի որոշմամբ այլ բան որոշված չէ։ Հայտնեմ, որ ընդհանուր ժողովը հրավիրվել էր Հայաստանի Հանրապետության դատավորների առնվազն 1/5 պահանջով 62 դատավորեր նման պահանջ ներկայացրել և հրավիրվեց ընդհանուր ժողովը։ Եվ ընդհանուր ժողովին մասնակցելու իրավունք ունեին 229 դատավոր և այսօր քվորում ընդհանուր ժողովը ուներ, որտեղ մասնակցում էին 165 դատավորներ։ Հիմա ներկայացնում եմ ընդհանուր ժողովի կողմից ընդունված հայտարարության տեքստը, և ժողովականները արդեն հեռացել են, և միայն ժողովի պատվիրակներն են մնացել ձեզ տեղեկացնելու արդյունքների մասին։ Նկատի ունենալով վերջին օրերի ընթացքում արդարադատության վերաբերյալ տարբեր հարթակներում ծավալված քննարկումները, համընդհանուր հասարակական ուշադրությունը դատական իշխանության նկատմամբ, ինչպես նաև զանգվածային տարբեր միջոցառումների շրջանակներում դատավորների հասցեին հնչող քննադատությունները, դատավորների ընդհանուր ժողովը հանդես է գալիս հետևյալ հայտարարությամբ։ Դատավորների ընդհանուր ժողովը ևս կարևորում է դատական համակարգում բարեփոխումների անհրաժեշտությունը, այն համարելով համընդհանուր իրավական առաջընթացի ու զարգացման էական նախապայմանը, սակայն այն պետք է ունենա հստակ և հիմնավոր պատճառաբանված հայեցակարգ տեսանելի ակնկալվող վերջնական արդյունքով։ Դատաիրավական բարեփոխումների արդյունավետությունը հնարավոր է ապահովել բացառապես իրավական ճանապարհով և իշխանության բոլոր ճյուղերի կառուցողական երկխոսության արդյունքում։ Դատավորների ընդհանուր ժողովը որպես դատական իշխանության ինքնակառավարման բարձրագույն մարմին, արտահայտելով դատավորների կամքը, պարտադիր է համարում ժողովի պատվիրակների մասնակցությունը դատական իշխանության բարեփոխումներին միտված միջոցառումների շուրջ քննարկումներին համապատասխան մասնագիտական աջակցություն ցուցաբերելով հնարավոր գործիքակազմի ընտրության և դրանց կապակցությամբ օրենսդրական ակտերի նախագծերի մշակման հարցում։ Դատավորների ընդհանուր ժողովը հայտարարում է, որ Հայաստանի Հանրապետությունում որևէ դատավոր դեմ չէ, որպեսզի հանրային վստահության ամրապնդման տեսանկյունից հասարակության ներկայացուցիչները տեղեկատվություն ստանան դատավորների գույքային դրության վերաբերյալ։ Դատավորների ընդհանուր ժողովը ողջունում է դատական իշխանության նկատմամբ վստահության ամրապնդման ուղղված ցանկացած միջոցառում, որը սահմանված կլինի օրենքով և կիրականացվի օրենքի խստիվ պահպանմամբ։ Ուստի դատավորների ընդհանուր ժողովը կոչ է անում իրավասում արմիններին դատաիրավական բարեփոխումներին ուղղված ցանկացած օրենսդրական նախագիծ մշակելիս այն բխեցնել Հայաստանի Հանրապետության սահմանադրության պահանջներից և Հայաստանի Հանրապետության միջազգային պարտավորություններից, վեր կանգնել նեղ շահերից, բավարար երաշխիքներ նախատեսել շահագրգի անձանց իրավունքների ապահովման առումով և իրապես առաջնորդվել մեր երկրում արդարադատության որակի բարձրացման գաղափարով։ Դատավորների գկետ։ Դատավորների ընդհանուր ժողովը կարևորում է յուրաքանչյուրի կարծիքն ազատ արտահայտելու Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ երաշխավորված իրավունքները։ Դատավորների ընդհանուր ժողովն ընդգծում է, որ ցանկացած առողջ ողջամիտ քննադատություն, որպես կարծիքի ազատ արտահայտման միջոց, ընդունելի է նաև դատական իշխանության համար, քանի որ հնարավորություն է տալիս շտկելու առկա թերացումները։ Այդուհանդերձ, դատավորների ընդհանուր ժողովը գտնում է, որ կարծիքի ազատ արտահայտումը չի կարող ուղեկցվել դատավորների պատիվն ու արժանապատվությունը հարատավորող, դատական իշխանության հեղինակությունը նսեմացնող արտահայտություններով, ինչպես նաև դատարանների բնականոն գործունեությունը խոչընդոտելով, որոնք խարխլում են դատական իշխանության նկատմամբ հասարակական վստահությունը։ Ուստի դատավորների ընդհանուր ժողովը խստորեն դատապարտում է դատավորների հանդեպ ցանկացած անհարգալից գործողություն և կոչ է անում ձեռնպահ մնալ դատական իշխանության հեղինակությունը նսեմացնող
դատավորների պատիվն ու արժանապատվությունը արատավորող հայտարարություններից, դատարանների բնականոն աշխատանքը խոչընդոտող ցանկացած գործողությունից։ Եվ դեկետ, դատավորների ընդհանուր ժողովը արձանագրում է, որ բարձրագույն դատական խորհրդի անգործությունը չի արտահայտում դատավորների հավաքական կամքը և այդ մարմինը գործնականում չի երաշխավորում դատավորների անկախությունը։ Սա ընդհանուր ժողովի հայտարարության տեքստն է, այսպիսով ընդհանուր ժողովի իր աշխատանքը արտահայտել է, և սա ընդհանուր ժողովի արձագանքն է, որը կտարածվի արդեն անպատասխան տեղեկատվական կայքերով։